Tanár rektor, professzor Dasztakán Kaz Mihály Gélinek kérdésnél, Jerevani Petakán Hamaszalani Uszanovakán Gitakán Enkerúcián Szireli Antannes, Hargarzsán Nertaner Jev Hürer. Veresztin, Hajrakáncián Mecsájtni Amenic Hín Uszanovakán Karuci, Majd Buhi Uszanovakán Gitakán Enkerúcián, Jerevani Petakán Hamaszalani Himnadrman Haburamjakin Nevidvaz Micsázgain Vecor Gitakán Nostasarjana, Hajta Arumen Bacvac. Majd Buha így Hauramja Gortzunajocián Tackum, Hezkáján Kanakov, Hezkáján Tvov, Hashatucun Neretovej. Mész Tvov Kadres, Sarjana Vartner, Ovkér Tajnerin Tackum, Haverzsakán Parkoven Pesakel, Vocsmein Idenc, Jev Majd Buhi, Ajlev Jerkri, Jev Azgi Shaha, Azgi Anune, Եվ հետևապես էլ ամենևին զարմանալի չէ, որ Երևանի պետական համալսարանը համարվում է ազգային և պետական արժեք։ Եվ ամենևին էլ անիմաստ չէ, որ հարյուրամյա այս հոբելյանական միջոցառումների շրջանակներում պրոֆեսորադասախոսական կազմի համար առանձնացված գիտաժողովներից և սիմպոզիումից զատ կազմակերպեինք նաև Մայր Բուհի ուսանողական հանձնակազմի երիտասարդ հետազոտողների համար դիտաժողով։ Ես ամենևին չեմ պատրաստվում պաթոսախառը և անբնական շնորհավորանքներ հղել Մայր Բուհի հարյուրամյակի արդիվ, բայց մի բան հստակ է, և ես դա ասում եմ Երևանի պետական համալսարանի ուսանողական գիտական ընկերության ողջ անձնակազմի անունից։ Համալսարանի հասցեին մեր պրոֆեսորադասախոսական կազմի վերվարչական կազմի հասցեին հնչում են հայտարարություններ ընդ որ հարյուրամյակի արդիվ, որոնք ամենևին էլ տրամաբանական չեն, որովհետև այն քննադատությունները, որոնք հնչում են որոշ մարդկանց կողմից համալսարանի հասցեին, պետք է հաշիվ տան, հիշելով ընդամենը մեկ բան. համալսարանին պետք է քննադատել, բայց համալսարանին քննադատելու համար, քննադատելու իրավունքը պետք է վաստակել։ Շնորհում եմ ձեզ այս հավաքի, այս գիտաժողովի բացման կապակցությամբ և ավագ գործընկերոջ իրավունքով կփորձեմ երկու խորհուրդ ձեզ տալ։ Ավագ գործընկերոջ, որտեղ մարդիկ եք, որոնք ուզում են զբաղվել գիտությամբ, ես էլ այդ բնագավառում ունեմ որոշակի փորձ։ Շատ լավ է հնչում ուսանողական գիտական ընկերություն, լավ է հնչում երիտասարդ գիտնական, երիտասարդ բառը շատ հաճելի բառ է, բայց եթե ուզում եք զբաղվել գիտությամբ, ոնց որ թե ուզում եք, աշխատեք շուտ թոթափել ձեր վրայից այդ երիտասարդ ածականը։ Գիտության մեջ կամ խոսք ասում են, կամ չեն ասում։ Խոսք ասելիս երբեք չվախենակ սխալվելուց, աշխատող մարդը երբեմն սխալվում է, հատկապես եթե ուզում ես նոր ճանապարհ բացել որևէ բնագավառում, իսկ գիտնականը պարտավոր է նոր ճանապարհ բացել, եթե գնում եք տրորված ճանապարհով, դա գիտություն չի, դա գիտելիքի փոխանցում է, գիտելիքի յուրացում է, բայց գիտությունը դա նոր ստեղծվող գիտելիքն է, և նորը ստեղծելիս սխալվելը անխուսափելի երևույթ է, չվախենակ սխալվելուց, այ լավ կներ ես կներ ես մտքի հեղինակը, մի կարտակղվեք, մի անգամ դրագողությամբ կարտակղության ընտրվելով ամբողջ կյանքում այդ կեղտը ձեր վրայից չեք կարողանա մաքրել։ Լավ եղեք, խիզախեք, չվախենակ սխալվելուց, վախեցեք գրավողությունից։ Շնորհավորում եմ ձեզ, մաղթում եմ մեծ-մեծ հաջողություններ։ Երևանի պետական համալսարանի ուսանողական գիտական ընկերությունը, վճռորոշ դեր ունենալով երիտասարդական գիտական լայն շրջանակներում, այսօր բոլորիս համախմբել է այստեղ ակադեմիական մթնոլորտում ծանոթանալու և հաղորդակից լինելու երիտասարդ գիտնականների հետազոտությունների և գիտական հայացքների։ Ուրախալի է, որ գիտաժողովի ներկայացվող զեկույցներն ամփոփվելու են գիտական շուրջ երկու տասնյակ ոլորտներում։ Ուրախությամբ ուզում եմ նշել, որ միջազգային գիտաժողովին հյուրընկալվել են ինչպես Հայաստանի Հանրապետության տարբեր գիտական ոլորտներ ներկայացնող մասնակիցներ, այնպես էլ արտերկրից երիտասարդ մեր գործընկերները։ Վստահ եմ, որ նման գիտաժողովները խթանում են միջմշակութային հարաբերությունների հաստատմանն ու մասնակիցների գիտահետազոտական ունակությունների զարգացմանը, ինչպես նաև նպաստում Երևանի պետական համալսարանի միջազգայնացման գործընթացին և իր բարելավմանը։ Ուստի մաղթում եմ հետաքրքիր և թեժ գիտական քննարկումներ,
հաջողություն եմ մաղթում բոլորիս։